Թանգարանների միջազգային օրը նշվեց նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Այս տարի առաջին անգամ թանգարանային գիշերվա ծրագրին միացել էր նաև Մայր տաճարի թանգարանը։ Երեկոյան 6-ից մինչև կես գիշեր բաց էր նաև Մայր տաճարի թանգարանը։ Այն գործում է 1955 թվականից, ներկայացնում է սրբազան մասունքներ, ավետարաններ, պատմական մեծարժեք իրեր ու պարագաներ, սկիհներ, քշոցներ, ճաճանչազարդեր, մասանց պահարաններ։ Այստեղ պահվում են նաև հայ հոգևորականների տարբեր դարերի հանդերձներ։ Այս սաղավարտն օրինակ կրել է Կոմիտաս վարդապետը։ Թանգարանային գիշերը Մայր տաճարի այցելուները հնարավորություն ունեցան մասնակցելու նաև Էջմիածնի երգչախմբի համերգին։ Ուշ երեկոյան ամենայն հայոց կաթողիկոսի հետ թանգարանում շրջեցին նաև Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանն ու մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը։ Նրանք Մայր տաճարում նաև երգեհոնային երաժշտություն ունկնդրեցին։ Շատ ուրախ ենք, որ մարդիկ այսօր գտնվելով Մայր տաճարում հաղորդ դարձան այստեղ պահվող մեր սրբություններին, սրբազան արժեքներին, իրենց համար բացահայտեցին Սուրբ Էջմիածնի գանձերի պատմամշակութային արժեքը նորովի և իրենց այցելությամբ մեզ նույնպես ուրախություն պարգևեցին։ Մայր տաճարի թանգարանում մշտական ցուցադրությունների կողքին ներկայացված էին նաև նորերը։ Այցելուներին առաջին անգամ էին ներկայացվում հայրապետական խորհրդանշաններն ու հայ եկեղեցու պատվոշքանշանները։ Դրանց մեջ էին նաև Վազգեն առաջին վեհապարից սկսած մեր կաթողիկոսներին շնորված պետական ու եկեղեցական բարձրագույն պարգևները։ Այստեղ էին Վազգեն վեհապարին ազգային հերոսի կոչման առիթով տրված հայրենիքի շքանշանը և Գարեգին երկրորդ վեհապարին տրված Սուրբ Մեսրոպ Մաշտոց պետական շքանշանը։ Լուսինե Բալյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Խիտ անտառներով ու լեռներով շրջապատված Լոռվա մարզի Թումանյան գյուղն է, որի երկայնքով Դեբեդ գետն է հոսում։ Գեղեցիկ այս տեսարանը բացվում է Ձորալանջին, բարձրադիր ու դժվարամաչելի վայրում գտնվող Քոբարի վանքից։ Քաշնանային ծաղկուն այս շրջանում վանքը կարծես թաքցնում է իր գեղեցկությունը վայրի բնության մեջ։ Ժայռի եզրին նշմարվում է 12-րդ դարի վանական համալիրի մաս կազմող Մարիամաշեն եկեղեցին միայն։ Վերայցելության առիթը ուխտագնացությունն էր։ Դեպի վանք տանող նեղ ու քարքարոտ ճանապարհին ուխտավորները չէին դադարում զարմանալ հայ շինարարի, վարպետի մտքի թռիչքի ու քաջության վրա։ Ուխտավորների մեծ խմբին առաջնորդում էին քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Վարդան Վարդապետ Նավասարդյանն ու Առինջ գյուղի հոգևոր հովիվ Տեր Սմբատ Քահանա Սարգսյանը։ 800 տարվա լռությունից հետո այստեղ առաջին անգամ Սուրբ Պատարագ մատուցվեց, շարականներ ու սաղմոսներ հնչեցին։ Սուրբ Պատարագը հայր Վարդանը մատուցեց Էջմիածնից բերված վեմ քարով։ Օրն իսկապես նշանակալի էր վանքի և ուխտավորների համար։ Ուխտավորները մայրաքաղաքի Առինջի հոգևոր համայնքների հավատացյալներն էին, երիտասարդացմիությունների անդամները, որոնցից շատերն առաջին անգամ էին այստեղ։ Ծանոթացան միջնադարյան Հայաստանի հոգևոր ու մշակութային նշանավոր այս կենտրոնի պատմությանը, որտեղ 12-րդ դարում գործել է մատենագիր Դավիթ Քոբայրեցին։ Ուխտավորներին միացավ նաև Օձունի հոգևոր հովիվը Տեր Վրթանեսը։ Տեր հայրը երիտասարդների համար վերծանեց վանական համալիրի առաջին կառույցի Մարիամաշեն եկեղեցու 1171 թվականին գրված հայկական արձանագրությունները։ Վանքի հնագույն հատվածի եկեղեցու բարավորի վերևի քարում գրված է, որ Քրիստոս Աստված հիշիր Մարիամին և Ռուսուգանային, որոնք այս վանքի հիմնադիրներն են։ Վանքը հիմնվել է Կյուրիկե III թագավորի դուստրերի Մարիամի և Ռուսուգանայի կողմից, և վանքը միջնադարյան կարևոր մշակութային, հոգևոր, կրթական կենտրոններից է եղել։
Քոբայրավանքի վերաբերյալ հնագույն հիշատակությունները պահպանվել են 13-րդ դարի պատմիչներ Վարդան Արևելցու ու Մխիթարայրի Վանեցու մոտ։ Տեր Վրթանեսը խորապես ուսումնասիրել է վանքի պատմությունը։ Պատմեց, որ սկզբնապես այս համալիրը կառուցել են որպես հայ առաքելական եկեղեցու տաճար և միայն Զաքարյանների իշխանության շրջանում են քաղկեդոնական դարձրել։ Անգամ այդ ժամանակ այստեղ սպասավորել են հայ հոգևորականները, գրվել են հայկական ձեռագրեր, դարձել հայ մատենագրության մի մասը։ Քոբայրի վրաց եկեղեցուն կապված լինելը պայմանավորված է եղել ոչ թե հոգևոր կրոնական գործոններով, այլ արտաքին քաղաքական ազդակներով։ 14-րդ դարից հետո շուրջ 200 տարի վիմագրական ու մատենագրական որևէ հիշատակություն չկա։ 17-րդ դարում Քոբայրն արդեն հիշվում է որպես մի վանք, որն իր հայկական միաբանությամբ հայոց եկեղեցունը վիրապետական կառույցի մաս է կազմում։ Սրբավայրի երբեմնի շքեղության մասին այսօր գրեթե ոչինչ չի հիշեցնում։ Վանքը կիսավեր է։ Համալիրի վերականգնման աշխատանքները սկսվել են 1950-ականներին և երկար ընդմիջումից հետո վերսկսվել 2005 թվականին։ Նորոգման աշխատանքները վերահսկում էր Մշակույթի նախարարությունը։ Ընդհանուր առմամբ համալիրի հիմնական եկեղեցիների, որմնանկարների նորոգման ու գլխավոր եկեղեցու ժամանակավոր ծածկի կառուցման, վերամբարձիչի տեղադրման և այլ աշխատանքների համար պետական բյուջեի հատկացումներով ծախսվել էր մոտ 130 միլիոն դրամ։ Շինարարությունն իրականացնող ընկերությունը վերականգնման համար հատկացված մի քանի տասնյակ միլիոն դրամ էր յուրացրել, անկատար թողնելով աշխատանքը։ Մեղադրյալի աթորին Գուգարք ՓԲ-ի տնօրեն Սամվել Հովսեփյանն էր, ում գործով դատաքննություն ավարտվել է, ըստ վերջին տվյալների նա ազատազրկման մեջ է։ Շինարարությունը դադարել է արդեն 2009 թվականից, գրեթե ողջ տեխնիկան անձրևների և բազմաթիվ այլ պատճառներով այսօր կորոզիայի է ենթարկվում։ Մեկ ուրախալի լուր, մոտ ապագայում կվերսկսվեն վերականգնման աշխատանքները, արդեն պարզ է դարձել մրցույթում հաղթած շինարարի անունը, բուրգ 999 ընկերությունն է։ Մենք ուխտ ենք արել, որ աղոթենք այս խոնարհված եկեղեցում, որպեսի Աստված շնորհանի, թե մեզ, գուցե մեր սերունդներին, որպեսի այս վանքը վերաշինվի։ Այս վանքի հետ միասին առավել ևս կարևոր է, որ մեր ազգի մեջ աղոթքը առատանա։ Այս վանքի մեջ աղոթողներ լինեն շատ, վանական միաբանություն լինի։ Հավատացյալներն աղոթեցին վանքի շուտապույտ վերականգնման համար, մոմերով ու խնկի բույրով կենդանություն հաղորդեցին կիսավեր եկեղեցուն։ Այս փոքրիկն էլ աղոթքների ներքոքուն մտավ։ Ես ինչքան գալիս եմ այս տեղերը, ավելի երիտասարդանում եմ ու ես հիմա ավելի ջահել եմ, քան ջահել ժամանակ։ Քո միջի դրված ուխտը նորոգվում է ու դու փորձում ես ամեն անգամ յուրովի մոտենաս այն ամեն ինչին, ինչ որպես քրիստոնյա ունես անելու, ու ինչպես Հայր Սուրբն ասեց, Աստված ոնց որ միշտ մեր հետ է, բայց մեր քրիստոնյաներիս ամենամեծ ոնց որ լուծնա լինել մենք լինենք Քրիստոսի հետ։ Այս եկեղեցու Սուրբ շնորներով լցված, Սուրբ Հոգով լցված տուն ենք վերադառնալու։ Լեռներում հնչող շարականների ձայնն այստեղ էր բերել նաև մի խումբ օտարերկրացիների, ովքեր հայ ուխտավորների հետ միասին Սուրբ Պատարագին մասնակցեցին, հետաքրքրվեցին վանքի պատմությամբ։ Անգամ անձրևը խոչընդոտ չդարձավ, որպեսի հավատացյալները բաց երկնքի տակ միջև վերջ Պատարագին մասնակցեն։ Անուշ Առաքելյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Էջմիածնի մայիս տաճարում զանգերի հողանչները հրավիրում են Սուրբ Պատարագի։ Մայիսի 19-ին հայ առաքելական Սուրբ Եկեղեցում նշեցին հոգեգալստյան տոնը, առաքյալների վրա Սուրբ Հոգու իջման հիշատակությունն է, որ տեղի է ունեցել հարության 50-րդ օրը։ Այդ պատճառով հոգեգալուստը տոնում ենք սատկից 50 օր հետո։ Տերն իր հարության 40-րդ օրը երկինք համբարձվելիս իր աշակերտներին պատվիրում է, որ նրանք Երուսաղեմում նստեն և սպասեն խոստացված զորությանը, որպիսի աշխարում տիրոջ վկաներ լինեն։ Առաքյալները աղոթքով փակվում են Վերնատանը։ Սուրբ Հոգու գալուստը նկարագրված է Գորս քառաքելոցում, առաքյալների վրա Սուրբ Հոգու շնորհ է իջնում հրեական Պենտեկոստեի տոնի օրը, որ նշանակում է 50 օր։ Սուրբ Հոգին հրեղեն լեզուների տեսքով նստում է առաքյալների վրա և նրանք կարողանում են խոսել տարբեր լեզուներով։ Այդ շնորհի օգնությամբ են նրանք տարբեր ազգերին քարոզում քրիստոնեությունը։
Մայր տաճարում մատուցված հոգեգալստյան պատարակը այս կիրակի ավելի երկար տևեց։ Պատարակիչ է Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանն ու երկու եպիսկոպոսներ ընթերցեցին Բարսեղ կեսարացու հորդորն ուղված հավատացյալներին։ Անպարագրելի, անփոփոխելի, անիմանալի Արտասան, որ միայն դու անմատչելի լույսի մեջ բնակված ես, անմահություն ունես։ Քրիստոնեական աշխարհում շնորհի վարդապետությունը կապված է Սուրբ Հոգու հետ։ Այդ վարդապետության համաձայն յուրաքանչյուր առաքինություն աստվածային պարգև է, որ մարդուն տրվում է Սուրբ Հոգուց։ Առաքինության վերագրումը սեփական անձին, այլ ոչ թե Աստծուն, համարվում է մեղք, որ կոչվում է հպարտություն։ Հոգեգալստի հիշատակումը հպարտությունից խուսափելու, աստվածային շնորհներով բարի գործեր կատարելու կոչ է քրիստոնյաներին։ Պատարակի մասնակից Ալլա Հակոբյանը որոշել է տնօր մեկանել հենց հոգեգալստյան տոնի օրը։ «Տունը պետք է օրհնվի ու աստվածային սիրով լցվի», նշում է Ալլան։ Նա աղոթում է նաև մեր հոգեվրականների համար, քանի որ այսօր նրանք են քրիստոնեության քարոզիչները։ Այսօրվա մեր հայ սուրբերը, մեր տաճարի փառահեղը, Չմիածին տաճարի սպասավորները, իրենք մեր ուսուցիչներն են այսօրվա, մեր վարդապետներն են, և իրենց միջոցով աստվածային բոլոր շրայլ այդ պարգևները գալիս է մեզ։ Իրենց միջով իմաստություն է գալիս, և այսօրվա հոգեգալուստը բոլորիս տոնն է։ 21-րդ դարի մարդ լինելով, ինձ համար դա շատ կարևորագույն է, և աստվածային սերը ցանկացած լեզվով մենք պետք է հաղորդենք աշխարի բոլոր մարդկանց։ Հոգեգալստյան պատարակին ներկա էին նաև Միացյալ Նահանգների Մասաչուսեթս նահանգի Բոստոն քաղաքի Սուրբ Ստեփանոս հայկական վարժարանի սաները։ Այդ վարժարանում սովորում են 3-ից 12 տարեկան երեխաներ, ձևավորված ավանդույթի համաձայն շրջանավարտները, 5-րդ դասարանի աշակերտներ, նրանց ծնողներն ու հայերենի ուսուցիչը այցելել են հայրենիք։ Երեխաները անհամբեր են տեսնելու այն ամենը, ինչի մասին պատմել են վարժարանում։ Քան տեսնեն եւ իրենց հավատքը եւ գամքը ավելի զորանա հայրենի հողին վրա, որովհետեւ իրենք տարիներու ընթացքին գսորվին հայրենիքի մասին, չեն տեսած, պետք է տեսնեն իրենց աչքերով, որպեսզի ավելի ամուր կապեր ստեղծեն իրենց եւ հայրենիքի միջեւ։ Առաջին անգամն է, հոս իմ առաջին անգամն է, շատ ուրախ եմ, որ գնամ իմ հայրենի հողերուն վրա քայլել եւ ամբողջ կյանքիս կսպասեի այս ժամը, որ կա, որ գնամ ամեն ընկեր եւ ընկերուհիներով հայրենի հողերուս վրա գնամ եւ ամեն իմ ուսուցիչներուս պատմած տեղերը տեսնեմ։ Գիրակնորյա պատարակին Մայր տաճարի բակը լցվում է հավատացյալներով, արտասահմանցի զբոսաշրջիկներով։ Հայերի հոգևոր Մայրա քաղաքը մեկտեղում է տարբեր ազգությունների ներկայացուցիչների։ Առաջին քրիստոնյա պետության ու Էջմիածնի Մայր տաճարի պատմությունը հնչում է ամենատարբեր լեզուներով։ Աննա Թամրազյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Ամենայն հայոց հայրապետի տնորինությամբ եւ օրհնությամբ հոգեգալուստի տոնին նշում ենք Սևանի Սուրբ Առաքելոց վանքի ուխտի օրը։ Մայիսի 19-ին տարբեր վայրերից ժամանած ուխտավորներն ու օտարերկրացի զբոսաշրջիկները հիանում էին հնամենի սրբավայրով ու գեղատեսիլ Սևանա լճով։ Ուխտավորներից շատերը հրաշքներ պատմեցին կապված այս վանքի հետ։ Շատերին է բուժել, օգնել ու կատարել երազանքները։ Ամեն տարի ես ընտանիքով իմ երեխաներիս հետ, հատկապես այս օրը, եկեղեցու ուխտի օրը, հոգեգալստյան տոնին, ընտանիքով մեծ աճույքով մասնակցում եմ և մեծ բավականություն եմ ստանում, մեծ օրհնություն ենք ստանում, մենք ընտանիքով այդ օրհնությունը վայելում ենք։ Մենք միշտ գալիս ենք, Գրիգոր Լուսավորչի համայնքին ենք պատկանում և այս ուխտագնացությունները շատ մեծ դեր ու նշանակություն ունեն մեր քրիստոնյա հավատացյալների կյանքում։ Աղոթում ենք բոլոր մեր ազգի, մեր ժողովրդի համար։ Փառք եմ տալիս Աստծուն բարձրալին, որ ունենք այսպիսի երիտասարդներ, որոնք սովորում են դպրանոցում և պիտի դառնան մեր ապագայի հոգևոր հայրերը։ Ցանկանայի, որպեսզի մեր ժողովրդի սերը առաստված ավելի մեծանար և ամեն կիրակի առհասարակ ոչ միայն ուխտի օրերը, այլ նաև ամեն կիրակի գային պատարակների մասնակցեին և Աստծո շնորհներով տուն վերադառնային։
Վանքի ուխտի օրը ավանդույթ կա առաքյալների մասունքները բերելու եկեղեցի, որպեսզի հավատացյալներ նորություն ստանան։ Այս տարի հոգևորականների թափորը խաչ մասնատուփով Սուրբ Անդրեաս առաքյալի մասունքը բերեց Մայրաթորի գանձատնից։ Սուրբ Անդրեասը Քրիստոսի 12 առաքյալներից էր, Պետրոս առաքյալի եղբայրը։ Մինչ Տիրոջը հետևելը եղել է Հովանես Մկրտչի աշակերտը։ Փրկչի համբարձումից հետո քրիստոնեություն է քարոզել Հյուսիսային Հունաստանում, բաղճանվել է Պատրաստ քաղաքում։ Սրբազան մասունքները եկեղեցում մնացին մինչև երեկոյան ժամերգություն։ Ամեն տարի մասնակցում եմ, եկել եմ ուխտի, խնդրելով Աստծո ողորմությունը, Աստծո օրհնությունը, կդիպչենք Սուրբ մասունքներին, ստանալով և հոգու, մտքի, մարմնի բժշկություն, իհարկե, եթե հավատքով ենք մոտենում Սուրբ մասունքներին, ուղղակի ոչինչ չի լինում, ամեն ինչ հավատքով հնարավոր է և առանց հավատքի ոչինչ։ Ուխտ առաջին հերթին նշանակում է աղոթք, դա նշանակում է առաջին հերթին դաշինքի վերանորոգում, նշանակում է Աստծո հետ կապի ամրացում, նշանակում է իր ապաշխարության զգացումների Աստծո առաջ հեղում եւ Աստծո շնորհների ակնկալություն։ Այսօր յուրաքանչյուրս ուխտի գալով եւ խնդրելով Աստծուն, որ նորոգի մեր ուխտը իր հետ, որ մեզ մաքրի մեր ապականություններից, մենք ինչ որ իմաստով պատրաստվում ենք, անոթ ենք դառնում պատրաստ, եւ Աստված իր Սուրբ Հոգու շնորհներն է հեղում մեր մեջ։ Սուրբ Պատարագը Տեր Հարություն Աբեղա Կիրակոսյանը մատուցեց։ Հետո եկեղեցու բակում սրբազան մասունքներով օրհնության կարգ ու անդաստանի արարողություն կատարվեց։ Սրբազան հայրերն օրհնեցին աշխարհի 4 սաքերն ու խաղաղություն հայցեցին, ապա օրհնվեց նաև մատաղն ու բաժանվեց հավատացյալներին։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։ Այս զանգերը երկար տարիներ կախված էին Խորվիրապ վանքում։ Բոլորովին վերջերս, երբ Որոնեժ քաղաքում վանքի համար նոր զանգեր պատրաստվեցին, հներն իջեցվեցին։ Զանգերի վրայի արձանագրություններից պարզվեց, որ դրանք 20-րդ դարի սկզբին են պատրաստվել, և Պարսկաստանի, Շուրիշկան և Սանգիբարան գյուղերի եկեղեցիների զանգերն են։ Ենթադրվում է, որ 1930-40-ական թվականներին, երբ պարսկահայերը գաղթել են իրենց հետ տեղափոխելով արժեքավոր ավետարաններ ու այլ իրեր, բերել են նաև այս զանգերը։ Ենթադրաբար հենց այդ թվականներից են դրանք կախվել Խորվիրապում։ Ըստ արձանագրության ամեն զանգ իր զույգն ունի, իսկ թե ուր են մյուսները, հայտնի չէ։ Շուրիշկանցիներն ու սանգիբարանցիները հաճախ հավաքվում են Էջմիածնի շողակատվանքում, հիշում սիրելի գյուղերն ու բոլոր այն սրբությունները, որոնք հենց իրենց շնորհիվ են փրկվել։ Վանորեից տեսչությունը որոշել է այս զանգերը շողակատ վանքի զանգակատանը տեղադրել, բայց մինչ այդ մեկ ամիս շարունակ դրանք ի տեսք կդրվեն վանք ուխտի եկողներին։ Մայիսի 30-ին շողակատ վանքի ուխտի օրն է, այդ օրը կմատուցվի Սուրբ Պատարագ, և վանք կբերվեն Սուրբ Հովանես Մկրտչի և Աթանագինես եպիսկոպոսի մասունքները։ Մերի Հովսեփյան, Հայկ Խլախյան, Եկեղեցական Կյանք։ Մայիսի 19-ին Մոսկվայի Պավել Սլոբոդկինի անվան համերգային սրահում տեղի ունեցավ համերգ նվիրված Արամ Խաչատրյանի ծննդյան 110-ամյակին։ Մեծանուն կոմպոզիտորի վիթխարի ժառանգությունը հայ և օտար հանդիսատեսի առաջ նորովի գնահատվեց ու արժևորվեց։ Համերգը կայացավ Նոր Նախիջևանի և Ռուսաստանի հայոց թեմի նախաձեռնությամբ և Եզրաս Սրբազանի օրհնությամբ։ Մասնակցում էին Միացյալ Նահանգներից ժամանած ջութակահար Դավիթ Սարգսյանը, դաշնակահարներ Նոնա Զաքարյանը, Երևանից Արեգ Սարգսյանը, Մոսկվա բնակ Նունե Հարությունյանը և Մարիա Ղամբարյանը։ Առաջին անգամ հնչեցին դաշնամուրի համար կատարված մի շարք փոխադրումներ Գայանե և Սպարտակ բալետից, Հայաստանի վաստակավոր արտիստ Վիլլի Սարգսյանի հեղինակությամբ։ Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի պրոֆեսոր Վիլլի Սարգսյանի մշակումները, ընդգրկված Ընտիր Էջեր Գայանե և Սպարտակ բալետից ժողովածուում, հարստացրել են աշխարհի երաժշտական գանձարանը, և պատահական չէ, որ այսօր հատկապես Գայանե բալետից Օրորը և Սպարտակ բալետից Ադաջոն բազում երաժիշտներ ընդգրկում են իրենց մշտական նվագացանքում։ Մեծանուն կոմպոզիտորի ստեղծագործությունները հոգեհարազատ և հասկանալի են աշխարհի բոլոր ժողովուրդներին, և Մոսկովյան համերգին այլազգի արվեստագետների, երկրպագուների, մտավորականների ներկայությունը խոսում էր հենց այդ մասին։ Ռուսաստանի Դաշնության վաստակավոր դերասան Սերգեյ Պլոտնիկովը հիացմունքով խոսեց համերգի մասին, նշելով, որ Խաչատրյանի արվեստից լույս ու ջերմություն է ճառագում։ Արամ Խաչատրյանը, ինչպես Համոսահյանն է ասում, մեծերի հետ չափվելու խորհուրդը եղավ փոքրաթիվ մեր ժողովրդի։ Ահա թե ինչու հատկապես Մոսկվայում, որտեղ կրթվել ու ստեղծագործական հագեցած ուղի է անցել մեծ կոմպոզիտորը, կայացավ նրա ծննդյան 111-ին նվիրված համերգը։ Եզրաս Սրբազանը օգնեց մեզ
ați hamet ca să mai chef pe lugorțul, cu nețu ca în mezimens, voi am aș mega. Șați și la calem. Thank you.